Կենտրոնի եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Տաթևիկ Ավետիսյանը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ապրիլյան քարորյա պատերազմում զոհված ինձարարողների ընտանիքների անդամներին եւ լսել նրանց բարձրացած խնդիրները եւ մտահոգությունները։ Նախատեսում էի ավելի շուտ հանդիպել ձեզ, բայց ուզում էի նաեւ հանդիպումը հետաձգել, որպեսզի ինչ-որ փոփոխ որոշում կայացված լիներ, որից հետո այս հանդիպումը տեղի ունենար։ Այդ որոշումը կայացվեց 2 շաբաթ առաջ, ասել է Նիկոլ Փաշինյանը, հավելելով, որ խոսքը ինձարարողների ապահովագրության հիմնադրամի շահառուների թվի ընդլայնման մասին է, ինչը հնարավորություն կտա աջակցություն ստանալ նաեւ 2015 թվականի Հունվարից հետո տեղի ունեցած դեպքերի հետևանքով հաշմանդամություն ստացած անձանց եւ զոհված ինձարարողների ընտանիքներին։ Սա նշանակում է, որ ապրիլյան պատերազմի զոհերի ընտանիքները հաշմանդամություն ստացած անձինք նույնպես պետական շարունակական աջակցություն կստանան։ Հույս ունենք, որ դա ինչ-որ չափով կթեթևացնի ձեր հոգսերը։ Իհարկե, անսփոփելի է այն վիշտը, որ դուք հիմա կրում եք։ Սա ազուտ ֆինանսական խնդիր չէ, սա շատ կարևոր բարոյական խնդիր է, որպեսզի հանրությունը եւ պետությունը ցույց տան, որ կանգնած են հայրենիքի պաշտպանության համար զոհված կամ հաշմանդամություն ստացած անձանց եւ նրանց ընտանիքների հարազատների կողքին, ասել է վարչապետը։ Կառավարության ղեկավարն ընդգծել է, որ խաղաղության հասնելու համար պետք է բոլորը գնան բանակ, ծառայեն, բանակից չխուսափեն, իսկ ոմանք էլ կաշառք չվերցնեն եւ մարդկանց ապօրինի չազատեն բանակից։ Եթե Հայաստանի Հանրապետությունում կա զինկոմ, որը ձեռքը երկարացնում է եւ փող է վերցնում, ինչ որ մեկին բանակից ազատելու համար, պետք է խստագույնս պատժվի, նա ընդհանրապես իրավունք ունի Հայաստանի զինված ուժերի սպայի կոչումը կրել, շեշտել է վարչապետը։ Ինչ վերաբերվում է ընդհանրապես տեղի ունեցածի վերլուծությանը, տեսեք, դուք ասում եք ապրիլյան պատերազմի հետ կապված հանցագործություններ, այսօր էլ են հարցնում, ասում են, շատ են հարցնում, ասում են, ինչ ապրիլյան պատերազմի հետ կապված հանցագործություններ են տեղի ունեցել, բայց չեն բացահայտվել, այսօր մենք արդեն ունենք այդպիսի բացահայտումներ։ Եվ ձեզ հայտնի, բոլորին հայտնի դրվագը, որը ամենախոշոր եւ ամենաառաջին կոռուպցիոն բացահայտումներից է, այնց ուղիղ ապրիլյան պատերազմի մասին էր, թե ինչպես օգնությունը, այդ թվում նաեւ տեխնիկայի օգնությունը զինվորներին չի հասել, եւ կարծում եմ բոլորս էլ գիտենք, որ այդ գործերը քննելու առումով ոչ մի խոչընդոտ չի լինելու։ Այնուամենայնիվ այս քննությունները չպետք է որևէ կերպ ստվեր գցեն մեր զինված ուժերի եւ մեր բանակի վրա։ Անդրադառնանք կառավարության անդամների 100-օրյա գործունեության ամփոփումներին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը ոստիկանության բարեկապահական ծառայության գնդիգրավման գործով դատավարության ու մասնակցելու հրավեր չի ստացել, սակայն հրավերի դեպքում կաշկանդված չէ եւ պատրաստ է ներկայանալ եւ պնդել իր ցուցմունքները։ Այս մասին Վալերի Օսիպյանն ասել է պաշտոնավարման 100 օրն ամփոփող մամուլի ասուլիսի ընթացքում։ Նա մանրամասներ է ներկայացրել օրենքով գողերի բնակարաններում կատարված խուզարկություններից, տեղեկացնելով, որ 4-ի նկատմամբ քրեական գործ է հարուցված եւ դրան գտնվում են վարույթում։ Օրենքի առաջ բոլորն են հավասար, ասել է ոստիկանության պետը, հավելելով, որ համակարգում չկան կոռուպցիոն դրսևորումներ։ Ամփոփիչ ասուլիսին հետևել է Արթուր Հակոբյանը։ Համակարգում բոլորը չէ, որ թաթախված են կոռուպցիայի մեջ, կան նաև ազնիվ ու պարկեշ ծառայողներ, որոնք պատրաստ են ազնվիրաբար ծառայել իշխան մեր երկրի ու ժողովրդի, ասում է ոստիկանապետը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում իսպար վերացվել են կոռուպցիոն դրսևորումները, եթե այդպիսիները եղել են, այսօր մենք չունենք։ Կոռուպցիոն դրսևորումները բացառելու գործընթացին պետք է հաջորդի ոստիկանների աշխատավարձերի բարձրացումը։ Այդ հարցը ոստիկանապետը ներկայացրել է նաև վարչապետին։ Նիկոլ Փաշինյանը խոստացել է տնտեսական աճ արձանագրելու դեպքում անպայման ձեռնամուխը լինելու այդ գործընթացին։ 2008 թվականի մարտի 1-ին որտեղ էր Վալերի Օսիպյանը եւ ինչ առնչություն ունի գործի հետ։ 2008 թվականին մարտի 1-ի դրությամբ ես եղել եմ Պարիկապայտային ծառայության ոստիկանության գնդի հրամանատարի տեղակալը։ Իմ առնչությունը այնքանով էր, ինչքանով որ այդ օրը բոլոր ոստիկանների առնչությունը եղել։ Ես եւ այդ պահին այն ազնակազմը, որտեղ ինձ հետ էր, մենք ենք որևէ լուրջ դեպքերով չենք անցել։ ՊՊՑ գնդի գործով Վալերի Օսիպյանը տուժողի կարգավիճակ ունի։ Ես ուղիղ առնչություն ունեմ ՊՊՑ գնդի գրավման դեպքերի հետ կապված։ Բոլոր գիտեք, որ տևական ժամանակ այնտեղ մնացել եմ, մոտ 7-8 օր պատանդավորված, այնուհետև հարցաքանվել եմ, եւ հայսպայի դրությամբ ես
չեմ հրավիրվել դատարան, կաշկանդված չեմ հրավիրի դեպքում, կներկայացնեմ իմ նախաքննության ժամանակ տրված իմ և կպնդնեմ իմ ցուցմունքները։ Օգոստոսի 14-ին Էրեբունի պլազա հյուրանոցում Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչայանի մամուլի ասուլիսը տապալողների արարքներում արդյոք չկան անօրինական գործողություններ։ Ոստիկանությունը պաշտոնապես որևէ մեկից ես հաղորդում, մենք հաղորդագրություն չենք ստացել, հայտարարումով որևէ մեկի գործողությունները խոչընդոտելու կամ նրանց պատասխանատվության ենթարկելու, ամեն դեպքում եղած տեսադաշտում մեր ձեռքի տակ եղած թե լուսանկարներով, տեսանյութերով որևէ անօրինական գործողություններ չեմ տեսել այնտեղ, յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի կամ կարտահայտելու իրավունքը, յուրաքանչյուր քաղաքացի կարող է ցանկացած վայրում, ցանկացած տեղ իրականացնել օրենքի սահմաններում, շեշտում եմ օրենքի սահմաններում հավաքներ, ակցիաներ, բողոքի ակցիաներ։ Որտեղ են գտնվում Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի որդին Նարեկ Սարգսյանը և պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանը և ինչ միջոցներ են ձեռնարկվում նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Նարեկ Սարգսյանի մասով, այո, ինքը գտնվում է միջազգային հետախուզման մեջ, մենք համագործակցում ենք միջազգային ոստիկանության, այսպես ասած, Ինտերպոլի կառույցի հետ, կենտրոնական բյուրոյի հետ, թույլ տվեք չմանրամասնել, բայց այնպիսի տեղեկություններ կասեմ ձեզ, որ ոնց որ թե մեր տեսադաշտում շուտով կլինեն։ Ինչ վերաբերում է Միքայել Հարությունյանի մասով, թե կասնեմ ձեզ, որ ինքը հետախուզում է հայտարված, միջպետական։ Վալերի Օսիպյանը նշում է, որ առաջիկայում կայանալիք ընտրությունները բացառիկ են լինելու, ընտրակաշարք, թաղային հեղինակություն և այլ արատավոր երևույթները բացահայտելու ու պատասխանատվության ենթարկելու հարցում ոստիկանները կաշկանդված չեն լինելու։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Կառավարության մամուլի կենտրոնում հրավիրված ամփոփիչ ասուլիսում Արտակ Զեյնալյանն էլ նախ անդրադարձել է ճանապարհատրանսպորտային խախտումների համար վարչական համաներմանը և քրեակատարողական հիմնարկներում կատարված փոփոխությունների։ Այս ընթացքում 84 դատապարտյալ պայմանական վաղաժամ կետազատ է արձակվել, ինչն ըստ նախարարի աննախադեպ է։ Առաջիկայում ցմահ դատապարտյալների մասով պայմանական վաղաժամ կետ ազատ արձակման դիմումներ կներկայացվեն։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչայանի գործին, ապա Զեյնալյանը նշել է, որ արդարադատության նախարարը և այդ գործի վերաբերյալ հարցին իրավունք չունի պատասխանելու, դա կլինի միջամտություն։ Ես ունեմ իմ տեսակետը, բայց չեմ կարող ներկայացնել այն, քանի որ ունեմ ազդեցության լծակներ ու այդպիսի հարցի պատասխանելը կլինի խախտում, թույլ տվեք այդ խախտումը թույլ չտալ, նշել է Արտակ Զեյնալյանը։ Մամվել Գրիգորյանի մեկուսարանում գտնվելու լուսանկարի հրապարակումը armtimes.com կայքում դատապարտելի է համարել, տեղեկացնելով, որ իր հանձնարարությամբ իրականացվում է ծառայողական քննություն։ Նախարարը վստահեցրել է, որ լուսանկարը չի արվել կենտրոն քրեակատարողական հիմնարկում, այն ավելի վաղ է արվել, երբ Մամվել Գրիգորյանը գտնվել է ձերբակալվածների պահման վայրում։ Դատապարտելի է, երբ դատապարտյալի լուսանկարը դատապարտյալին լուսանկարում են և դատապարտյալի լուսանկարը հրապարակում են։ Սա իրավունքի խախտում է, իմ կարծիքով։ Եթե նույնիսկ դատապարտյալը կամ ազատազրկվածը տվել է իր համաձայնությունը իրեն լուսանկարելու և հրապարակելու, զանգվածային լրատվության միջոցը պետք է ծանրու թեթևանի, հրապարակի այն արդյոք թե ոչ, որովհետև ազատազրկման մեջ գտնվող անձի կամքը ազատորեն չի ձևավորվել։ Այդ սկզբունքից ելնելով է նաև, որ դատապարտյալներին ընտրական իրավունք չի տրվում, չէր կարելի լուսանկարել, չէր կարելի հրապարակել այդ լուսանկարը, հանկախ անձից, հանկախ անձի նկատմամբ եղած վերաբերմունքից։ Այդ իրավունքը ունիվերսալ է և չի կարող խտրական ձևով կիրառվել, պետք է հավասարապես կիրառվի բոլոր դատապարտյալների նկատմամբ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի անվտանգության ծառայության ղեկավար Էդուարդ Բաբայանը ազատ է արձակվել։ Այս մասին տեղեկացրել է նրա փաստաբան Արմեն Մելքոնյանը։ Նա նշել է, որ պաշտպանական կողմը միջնորդություն է ներկայացրել առաջին Ատյանի դատարան խափանման միջոցը փոխելու հետ կապված և առաջարկել 50 միլիոն դրամ գրավ կիրառել։ Սակայն դատավոր մնացական Մարտիրոսյանը բավարարել է միջնորդությունը, սահմանելով 20 միլիոն դրամի գրավ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն այցելել է Շանթ Հարությունյանին։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հանրային կապերի բաժնից հայտնում են, որ տեղի ունեցել առանձնազրույց, որի ընթացքում Շանթ Հարությունյանը պաշտպանին ներկայացրել է իր բոլոր նկատառումներն ու հարցերը, այդ թվում կապված ազատ արձակման հետ։ Բարձրացված բոլոր հարցերը, դրանց լուծումների հնարավոր տարբերակները ներկայում պաշտպանի աշխատակազմում ուսումնասիրվում են։ Ուսումնասիրության արդյունքների հիման վրա պաշտպանի իրավասության սահմաններում կձեռնարկվեն անհրաժեշտ քայլեր։
Այլ թեմաների մասին. Առողջական խնդիրներ ունեցող երեխաներն ուշադրության կրկնակի կարիք ունեն։ Այսօր փրկություն հասարակական կազմակերպության մտավոր խնդիրներ ունեցող դեռահասների և երիտասարդների ցերեկային կենտրոն է այցելել ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը։ Պատգամավորը կենտրոնի սաներին նվիրել է գրենական պիտույքներ և զարգացնող խաղեր առօրյա պարապմունքները կազմակերպելու համար։ Դեռահասներն էլ ի պատասխան Նաիրա Զոհրաբյանին իրենց ձեռքի աշխատանքն են նվիրել, որը տեղ կգտնի պատգամավորի աշխատասենյակում։ Ցերեկային խնամքի և առօրյա զբաղվածության կենտրոնի բակի այս նռնենին, ինչպես իրենք են ասում, ամառային տոնածառ է։ Կենտրոնի պատերին ու դարակներում էլ սաների աշխատանքներն են։ Տնօրենը Ծառուկյան խմբակցության պատգամավորին դրանք մեծ հպարտությամբ է ներկայացնում, տարիների աշխատանք է ասում է։ Ամեն երեխա յուրահատուկ խնամք է պահանջում, այստեղ Մարիամի պարապմունքն է, նկարների միջոցով զարգացնում են հիշողությունը և կենտրոնացնում ուշադրությունը։ Ինչ է պատկերվել այս նկարում Մարիամ ջան։ Ծաղիկ։ Իսկ սա Մարիամ ջան։ Կարապ։ Հրաշալի է։ Մտավոր խնդիրներ ունեցող դեռահասների և երիտասարդների ցերեկային կենտրոնը սաների համար դարձել է աշխարհին ավելի մոտ լինելու լավագույն վայրը։ Այստեղ մոտ 1 տասնյակ խմբակներ են գործում, սաները ձեռք են բերում մասնագիտական հմտություններ, շփման մեջ էլ չափազանց անմիջական են։ Կենտրոնի տնօրենն ասում է, սաներ ունեն, որոնք կենտրոն են հաճախում 10 տարուց ավելի։ Իրենց ամեն բան սովորեցնում են զրոյից, թե ինչպես կարելի է գթալ, բռնել, թղթից ու տարբեր պարագաներից արվեստի գործեր պատրաստել, և ոչ միայն։ Ուզում ենք հասնել նրան, որ գոնե մեխանիկորեն իրենց անունը նկարեն։ Ցերեկային խնամքի և առօրյա զբաղվածության կենտրոն բացելու մտադրություն տնօրենի մոտ առաջացել է պատահական հանդիպման արդյունքում, երբ իրենց բակում մտավոր խնդիրներ ունեցող դեռահասի է հանդիպել։ Ծնվեց գաղափարը, որ կարելի է ստեղծել մի ծառայություն, որ նրանք ունենան առօրյա զբաղվածություն, ինչու՞ չէ, կարողանան ճանաչել տառերը, գոնե նկարել իրենց անունը և երեկոյան վերադառնան տուն, ապրեն ընտանիքում առավել ևս մոր կողքին։ Առողջական խնդիրներով երեխաներին կրկնակի ուշադրություն է պետք, ասում է Նաիրա Զոհրաբյանը։ Սոցիալիզացիայի խնդիր ունեն երեխաները և այնինչ մենք տեսանք այս կենտրոնում և այնինչ անում էր կենտրոնի տնօրենը և այս հրաշալի անձնակազմը երեխաներին հաղորդակից դարձնելու կյանքին, երեխաներին սոցիալական ադապտացիա ենթարկելու համար ուղղակի բացառիկ է և ցավում եմ, որ պայմանները այսպիսին են, ես որպես պատգամավոր կփորձեմ իմ գործընկերների հետ նաև քննարկել հարցը։ Պատգամավորը աուտիզմով հիվանդ երեխաների վիճակագրությունն է ներկայացնում, մտահոգիչ է, աշխարհում ու Հայաստանում աճ է գրանցվել։ Նրանց հետ ճիշտ աշխատելու դեպքում մենք կկարողանանք նրանց ինտեգրել կյանքին։ Սա ամենակարևոր խնդիրն է, որ պիտի լուծենք։ Նաիրա Զոհրաբյանը կենտրոն նվերներով է եկել, նվիրեց այն, ինչ անհրաժեշտ է դասընթացները կազմակերպելու համար՝ գրենական պիտույքներ և զարգացնող խաղեր։ Ապրես, ես ինչ հրաշք աշխատանք ես արել։ Չթարամող ծաղիկներ։ Ես ես կտանեմ իմ աշխատասենյակ։ Իզաբելա Հովանիսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Սկանդալ է հասունացել գյուղատնտեսության նախարար Արթուր Խաչատրյանի և Հայաստանի ագրարագյուղացիական միավորման ղեկավար Հրաչյա Բերբերյանի միջև։ Թեշկրքեր են բորբոքվում։ Բերբերյանը հայտարարել է գյուղատնտեսության նախարարին դատի տալու պատրաստակամության մասին։ Ամեն ինչ սկիզբ է առել այն բանից հետո, երբ Բերբերյանը մեկնաբանել է նախարարի հայտարարությունն այն մասին, որ 2018 թվականի օգոստոսի 1-ի դրությամբ Հայաստանից արտահանվել է 50,000 տոննա ձմերուկ։ Բերբերյանը նշել էր, որ հայտարարությունը չի համապատասխանում իրականությանը, բնութագրելով այն որպես նկարված թիվ։ Իր հերթին ԹՐԹՄ-ին տված հարցազրույցում նախարարը քննադատել էր Բերբերյանի դիրքորոշումը, նշելով, որ եթե ինքը նկարեր, կնկարեր Բերբերյանի ծաղ նկարը։ Բերբերյանն այդ խոսքերը գնահատել է նյութական վնասի տեսքով 117 միլիոն դրամ։ Չի մանալով, չճանաչելով, որնենք ինչ չճանաչելով, մի ղեկավար ճիշտ է, դատի ենք տալիս, ես երկորը գործերը կուարկենք համապատասխան վարչական դատարան, ինչ կյանքում չի տեսել, ձերքը չի բրդել, ուրիշ բան էլ կա, այդ ֆիք յուզերներ ինչ են, հա, ֆեյք յուզերները,
դե տարբեր ձևի կարա կարդակ էլի, տրանսկրիպցիան շատ հետաքրքիր բան է էլի հանգրեր լեզու, ինչևից է, ուրեմն ես մարդը բան արել, ասա, կյանքում ինչի տեսել ինձ ասում ես անդասիրակ, հետո էլ ասում ափսոս նկարել չգիտեմ, տղա ջան նկարչությունը դա տաղանդի մի ուղղություն է, իհարկե չես ունենա, դու նկարչություն դու գյուղատու տեսություն դու. Հիմա դիմել եք Նիկոլ Փաշինյանին Էթիկայի հանձնաժողով, որտեղ մեր իրավահաղորդատուները աշխատում են, հեսա կասեմ, որ հոդվածները որենք խախտել։ Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավոր ՀՀՇ կուսակցության նախագահ եւ քաղաքապետի թեկնածու Արարատ Զուրաբյանը համոզված է, որ քաղաքապետի եւ խորհրդարանական առաջիկա ընտրություններն անցկացվելու են առանց նախկին իշխանության արատավոր երևույթների եւ նոր բովանդակությամբ են լինելու։ Պատգամավորի խոսքով 20 տարի անց մեր հասարակությունը կարողացել է վերականգնել սահմանադրական կարգը, ինչն արդեն լրջագույն ձեռք բերում է։ Անդրադառնալով Երևանի քաղաքապետի ընտրություններին, Արարատ Զուրաբյանը նշել է, որ քաղաքապետի բոլոր թեկնածուներին հարգանքով է վերաբերվում։ Բոլորն էլ արժանի են, արժանի մարդիկ են, բայց խնդիրն այն է, թե նրանցից ով որքանով կարող է իրականացնել իր վրա դրված գործառույթները եւ ստանձնել քաղաքապետի բարդ ու պատասխանատու աշխատանքը։ Նոր իրողություն, որը տարբեր մեկնաբանությունների տեղիք է տվել եւ հասարակության մեծ մասը մեծ սպասելիքներ ու ակնկալիքներ ունի նոր իշխանությունից։ Ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավոր ՀՀՇ վարչության նախագահ Արարատ Զուրաբյանի կարծիքով Հայաստանում արատավոր երևույթները վերացնելու ուղղությամբ լուրջ գործընթաց է սկսվել։ Մեծ գործի արված մարտի 1-ի բացահայտման ուղղությամբ, որը շատ կարևոր է, որովհետեւ մեր հասարակությունը առաջ ընթանալու հնարավորություն չի ունենա, մինչև մարտի 1-ի էջը վերջնականապես փակված չլինի։ Այն հանգամանքը, որ Ռոբերտ Քոչարյանը կալանավորվեց, անկախ նրանից, որ հետո դատարանը վերակնիչ որոշում կայացրեց նրան ազատել, ես կարծում եմ, որ նա կրկին կկալանավորվի, համոզված եմ դրանում։ Սեպտեմբերի 2-րդ կեսին կայանալու է Երևանի ավականու ընտրություն եւ ընտրվելու է քաղաքապետ։ Ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության պատգամավոր ՀՀՇ վարչության նախագահ եւ քաղաքապետի թեկնածու Արարատ Զուրաբյանի կարծիքով քաղաքային ընտրությունը անցկացվելու է արդար մրցակցային պայմաններում։ Պատգամավորը նշեց, որ հարգանքով է վերաբերվում առաջադրված բոլոր թեկնածուներին։ Ինչու Արարատ Զուրաբյանը որոշեց առաջադրվել քաղաքապետի թեկնածու եւ ինչպես է գնահատում իր եւ իր մրցակիցների շանսերը քաղաքային ընտրություններում։ Կարծում եմ, որ բոլոր թեկնածուների շանսերը հավասար են։ Ի վերջո որևէ մեկը չի կարող կանխորոշել, թե մեր հասարակությունը ում ի վերջո կտեսնի այդ պաշտոնում, որ քաղաքական ուժի եւ դրանից հետո էլ ով կդառնա, ինչու որոշեցի, որովհետեւ այսպես ասեմ, ինչպես նշեցիք, 6 տարիներ ես ղեկավարել եմ կենտրոն համայնքը, գիտեմ խնդիրները, մասնակցում եմ այս ընտրություններին ոչ թե մասնակցության համար, այլ հաղթելու համար։ Երևանը բացառիկ քաղաք է, հնացած եւ բազմաթիվ խնդիրներով, ասաց Արարատ Զուրաբյանը եւ հավելեց. մայրաքաղաքը մի ամբողջական օրգանիզմ է եւ առողջացման կարիք ունի։ Բնակֆոնդը ունեմն առաջնայինություն շատ մեծ ունի, որովհետեւ այդտեղ ապրում են մարդիկ իր բոլոր խնդիրներով, հարթ ու թեք տանիքներով, վերելակներով, տրանսպորտը, ավտոկանգառները, կայանատեղիները, ասենք, չկա մի ոլորտն ու սանմակրում, աղբահանություն, չկա մի ոլորտ, որին պետ, ասենք, քաղաքապետը պետք է չանդրադառնա։ Ես կներկայացնեմ ծրագիր, որտեղ ամեն ինչ նշված կլինի։ Արարատ Զուրաբյանի խոսքով մայրաքաղաքի խնդիրները բազմաթիվ են ու բազմաբովանդակ, եւ ասել, որ դրանք միանգամից կլինի լուծել իրատեսական չէ։ Բյուջեն քիչ է եւ խնդիրները վերացնելու համար պետք է մտածել այլ լուծումներ գտնելու ուղղությամբ։ Երևան քաղաքը ունի, ենթադրենք, մոտավորապես 80 միլիարդ դրամի բյուջե։ Մարդիկ սկսելու են խոստումներ, ուրեմն, տալ, որ այս են անելու, այն են անելու, խնդրում եմ բոլորին հարցրեք, ի՞նչ միջոցներով եք դա անելու, ոնց եք անելու, որովհետև տարական մի բան, երբ որ մարդիկ խոսում են վերելակային տնտեսության վերականգնման մասին, պետք է իմանան, որ մի քանի հազար վերելակ կա Երևան քաղաքում, եւ եթե այդ վերելակների արժեքը բազմապատկես, ուրեմն, ասենք, այն գնի վրա, ինչ արժի մեկ վերելակը, դու կհասկանաս, որ Երևան քաղաքի բյուջեն երբևէ չի կարող բավարարել, որպեսզի այդ վերելակների խնդիրը լուծում ստանա։ Այստեղ էլ կան լուծումներ, չեմ խոսի այսօր լուծումներից, որովհետև երբ որ ամեն ինչ բացում ես կոնկրետ, նաև տալիս ես մրցակիցներին հնարավորություն։
Քաղաքապետի թեկնածուն որպես առաջնային խնդիր առանձնացրեց մայրաքաղաքի եկամուտների և բյուջեի ավելացումը։ Առաջնային խնդիրներից մեկն է, որ իշխանության պետք է լինի մարդ Երևանը, որը պատրաստ է անհրաժեշտ դեպքում կառավարության հետ ուրեմն արճակատվել նույնիսկ, բայց Երևանի շահը պաշտպանել։ Պետք է լինի մարդ, որը գիտակցում է, որ տեղական ինքնակառավարումը անկախ է պետական կառավարումից, և Երևան քաղաքը պետք է կառավարվի ոչ թե կառավարության կողմից, այլ Երևանի տեղական ինքնակառավարման մարմնի կողմից։ Ինչու Արարատ Զուրաբյանը քաղաքապետի թեկնածու առաջադրվեց ոչ թե Ծառուկյան Դաշինքից, այլ ՀՀՇ-ից, և ինչպիսի հարաբերություններ ունի Դաշինքի առաջնորդի ու մյուս անդամների հետ լրագրողների հարցինի պատասխան պատգամավորը նշեց. Որովհետև Ծառուկյան Դաշինքը Դաշինքը, որը բաղկացած է տարբեր կոնկրետ միավորներից, ՀՀՇ-ն կուսակցություն է, ես Հայոց Ազգային Շարժում կուսակցության վարչության նախագահն եմ, և բնականաբար պետք է առաջադրվեմ իմ կուսակցության կողմից։ Հիմա Ծառուկյան Դաշինքի հետ ես ունեմ շատ նորմալ բարեկամական հարաբերություններ, նույն Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամները նույն խմբակցության մեջ են և շատ նորմալ հարաբերություններ ունեն։ Համոզված եմ, որ Բարգավաճ Հայաստանը նույնպես կհաղթահարի այդ անհրաժեշտ շեմը և կլինի ուրեմն Երևանի ավականիում, այնտեղ էլ շատ նորմալ կհամագործակցենք և բան, բայց էլի եմ ասում, ես հանդես եմ գալիս այն քաղաքական ուժի անունից, որի անդամն եմ, և հանդես եմ գալիս ամենակարևորը որպես Արարատ Զուրաբյան, մարդ, որը որ հաստատ համոզված է, գիտի թե թեման, թե պրոցեսը, թե Երևանը, թե անելիքը։ Ամփոփելով խոսքը, Արարատ Զուրաբյանը նշեց, ցանկացած թեկնածուի հետ ցանկացած հարցի վերաբերյալ պատրաստ է հրապարակային բանավեճի։ Արթուր Հակոբյան, Ալբերտ Եդիգարյան, Էպիկենտրոն։ Մի քանի լուր պաշտոնական լրահոսից։ Շարունակվում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի աշխատանքային այցը Ռուսաստանի Դաշնություն։ Արմիա 2018 միջազգային ռազմատեխնիկական ցուցահանդեսի և ազգային անվտանգության շաբաթ համաժողովի շրջանակում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանդիպել է Ռոսաբարոն Էքսպորտ ընկերության գլխավոր տնօրեն Ալեքսանդր Միխեևի հետ։ Royal Seas Engineering Park բարնատիրական ընկերության նախագահ Դավիթ Գալստյանը և Կալաշնիկով կոնցերնի փոխտնօրեն Անդրեյ Բարիշնիկովը ստորագրել են պայմանագիր Հայաստանի Հանրապետությունում Կալաշնիկովի նոր AK-12 և AK-15 նմուշների արտադրություն հիմնելու նպատակով։ Դավիթ Տոնոյանն այցելել է նաև ռազմատեխնիկական ցուցահանդեսի տաղավար, որտեղ ներկայացված են նաև հայկական ընկերությունների արտադրանքի լավագույն նմուշները։ Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանդիպել է ռուսական ամենամեծ ռազմաարդյունաբերական ընկերության Ալմաս Անթեյի փոխտնօրեն Վեչեսլավ Ձիրկալնի հետ, քննարկել են երկկողմ գործակցության առնչվող հարցերի լայն շրջանակ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը քայլեր է ձեռնարկում Հայաստանում փոքր ավիացիայի զարգացման ուղղությամբ։ Ոլորտի զարգացման նպատակով տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի տեղակալ Արմեն Արզումանյանը քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանի հետ շրջայց են կատարել Կապանի, Ջերմուկի և Գորիսի օդանավակայաններով։ Շիրակ օդանավակայանում էլ ներկայացվել է ենթակառուցվածքները, շենքային պայմանները, օդանավակայանում արդեն իսկ կատարված շինարարական աշխատանքները։ Ոլորտի պատասխանատուները ծանոթացել են նաև ռուսական Պոբեդա ավիաընկերության կողմից իրականացվող Գյումրի-Մոսկվա չվերթի ուղևորների սպասարկման գործընթացին։ Այսքան այսօրվա համար։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք ցտեսություն։